Ez hat mer hanavazort dur mez aysor. Orvan tertsvatsk ogas avedaran 13-rd gluh 13-en michev 18. Ժողովրդին մեջ են մեգը սավանոր։ Վարդապետ, ասե եղբորս, որ մեզի ինգած ժառանգությունը ինձի հետ բաժն է։ Արալ սավանոր։ Մարդ, ով զիս ձեր վրա թադավոր կամ բաժին ենող դրավ։ Եվ ավելցուց, նայեցեք և զգուշացեք ակահութենե։ Վասնզի մարդուս ստված Վասնզի մարդուց ստացվածքներուն ավելնարեն գաղված չէ իր կյանքը։ Արագ մնալ խոսեցավ անոնց ասելով. Հարուստ մարդումը արդերը արատ տերքեր դվին։ Ան գմդաձեր ինքն իրեն ու գսեր։ Ինչ ենեմ։ Վասնզի դեղ չունին, որ իմ պերքերը շողովեմ։ Եվ ասավ, իմ անպարներս կագեմ, ալ ավելի մեծը շինեմ, Եվ հոն ժողովեմ իմ բոլոր բերքերս ու բարիքներս։ Եվ իմ անձիս ասեմ, ով անձս, շատ բարիքներ ունիս, շատ դարիներու համար ժողովված, հանգ չէ, գեր, խմե և ուրախ եղիր։ Բայց Աստվածը սավանոր, ամմիտ, այս գիշեր հոգիդ քեզ մե պիտի պահանջվի։ Ուստի այն կու պատրաստած բաներդ, որու պիտի ելա։ Այսպես է անիգա, որ իր անձին համար գանց կտիզե, բայց Աստուծո չի հարստանար։ Սիրելի քույր և եղբայր, մեզ մեզ ոչ ոք իրավունք չունի ասելու, թե մենք դեղյակ չէինք Աստուծո խոսքեն, կամ անդեղյակ էինք անոր պատկամներեն, որ ուղված էր մեզին։ Քանի որ Աստվածաշունչ մատյանը առանց արգելքի այսօր հասանելի է ամեն անհատի։ Այսօր անկրակետ մարդ կրետը չկա։ Եթե խորհրդային դարիներում մեզի գրտեին, սակայն մեզ մեզ բահված էր Աստվածաշունչը, հիմա պարկ Աստուծո ազատ է թե մեկը, թե մույսը։ Այսօր ալ չարը այլ բան է, որ գնե։ Եվ մեզ մեկ վերցնե այն գարտալու ցանկությունը։ Եվ մենք չենք սկար այդ պատստողում։ Մարդի իրեությամբ այսպիսին է։ Առաջին հերթին գմդաձե նյութական արժեքներու մասին, անհրաժեշտ գույքի մասին առավել, քան հոգու սովի մասին։ Հիսուս Քրիստոսի հետ շրջող մարդկանց բազմության մեջ ան գնգադենք այդ մտաբաշտությունը, թիրքը, բաշտոնը, հարստությունը առավել տասելու արադավոր երևույթը։ Լավակույն օրինակը այսօրվա ավետարանի երկու դեպքերն են։ Առաջինը՝ եղբոր հետ ճարանկությունը գիսելու պահանջը, և երկրորդը՝ մեծահարուստի ակահությունը Իշտեմարանները մեծացնելու և ուդել խմելու անհակ ցանկությունը։ Ոչ ոք չի անհանգստանար այն մտքեն, որ դերը ասավ մեծահարուստին, թե ամմիտ, այս գիշերիս հոգիդ քեզ մե պահանջելու եմ, իսկ ինչ որ պատրաստեցիր, որուն համար պիտի ելա։ Չնայած որ դեր Հիսուս Քրիստոս ամեն քնով կճանա իր հանրությանը վեր բարձացնել նյութական մագարտագեն դեպի հոգևոր, երկրեն դեպի երկինք, սակայն բազում հարցեր անոր գդրվին միայն նյութականի վերաբերյալ։ Նույնիսկ գրված է, որ մեծահարուստ երիտասարդը դրտմած գնաց, որովհետև շատ հարուստ էր։ Դրտմեցավ, որովհետև մեր դեր Հիսուս սավանոր։ Վաճարե ունեցվածքդ և աղքատներում բաժն է երկնքի արքայությունը շարանկելու համար։ Գանցնին թարերը, դարիները, օրերը և մարդը գմնան նյութին գարչած։ Դեմքը դեպի ներքև,
Չիմանալով, որ իրեն արձիվի հնարավորություն է դրված վերևները սավառնելու համար։ Բայց ավետարանը գսե, ով մարդ, դուն տանգ ես, դուն հավիտենականության ես արժանի։ Մի գարչիր այս ժամանակավոր գյանքին նյութի պատճառով քու գլուխիդ բոլոր մազերը հաշված են։ Դուն այդքան բարձր արժեք ունիս, որ Աստծո միածին որդին քու բրկությանդ համար խաչվեցավ։ Ուրեմն, դուն ալ մտածե քու հոգիդ բրկության մասին։ Այս օրերուն, որ անորոշություն կպատե համայն աշխարին, մարդը դարձյալ անհոգ է իր հոգիի համար, դարձյալ գարչած է նյութին։ Աղոթենք միասին։ Աստուծո և մարդկանց միջնորդ, բարերար Հիսուս Քրիստոս, որ հաշտեցուցիր ամենագալ հորը մեղավոր արարածներուս հետ, և խաղաղություն ու փրկություն տվիր, գաղաչենք քեզի։ Երկնային խաղաղություն բարգևե մեզի, որպեսի պարգությանդ ալիքներեն և մեղքերու նեղություններեն հանգստացած, խաղաղությամբ և ուրախությամբ մեր գյանքը անցնենք։ Շնորհ դու մեզի, բարի և մաքուր մտքով, բարձ սրտով և բարի կամքով միմյանց նկատմամբ վարվիլ և ամեն ինչ մեջ քու քերազանց օրինակով բարեմիտ ու բարեկործ հեզ ուներող լինենք։ Ճշմարտապես քու առջևդ հավաքվելով, միասնականությամբ միանալով, մեկ անձի մեջ կխնդրենք քեզ մեր հաշտ հոգիով մեզի համախոհ ու միախոհ դարձուր, և մեր հոգիները մեզի վրա քո սիրո հեղմամբ միմյանց սիրով շահգաբե։ Մաքրե և հարտարե մեր սրտերը շնորներուդ օտևան ըլլալու համար։ Հալածե մեզ մի ամեն կայտագություն, նախանց, խորամանգություն, նենկություն ու բադրանք, որպեսի սիրով ապրելով, պարավորենք կեզ հոր և սուրբ հոգուդ միասին։